Մինչև մարտի 1-ի հայտնի իրադարձությունները նույն թվականի փետրվարի 19-ին տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունները, ու ընտրություններին մասնակցել է 3 տեխնացուներ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից առաջադրված տեխնացու, այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության վարչապետ Սերժ Սարգսյանը, ինքնառաջադրված տեխնացու Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ու օրինաց երկրի կուսակցության տեխնացու Արթուր Բաղդասարյանը։ Ինչպես նախորդ ընտրություններում, այնպես էլ 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ իրավիճակը լարված էր։ Փետրվարի 19-ին կայացած նախագահական ընտրությունները եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ հաղթող է ճանաչվել Սերժ Սարգսյանը, որը իմ հիշելով հավաքել էր ընտրողների ձայների 50%-ից մի քիչ ավելի։ Դեռ ընտրություններից անմիջապես հետո, երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակեց ընտրությունների սկզբնական տվյալները, որոնց համաձայն հաղթող էր ճանաչվել Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանն իր թիմակիցների հետ սկսել բողոքի ակցիաները, որոնք տեղի էին ունենում ազատության հրապարակում։ Հրապարակում հանրահավաքներից բացի տեղի էին ունենում նաև նստացույցեր, հիշելով, եթե չեմ սխալվում, հանրահավաքների ժամանակ հայտարարում էին, որ ընտրություններում հաղթող է ճանաչվել Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ թե Սերժ Սարգսյանը, ու եթե հաղթող են ճանաչել Սերժ Սարգսյանին, ապա կատարվել է կեղծիքներ, ուստի դիմումներ էին այս կապակցությամբ ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Իմ հիշելով, Լևոն Տեր-Պետրոսյանի շարժմանն էին միացել նաև մի քանի պատգամավորներ՝ Սերյան Սարոյանը, Կարապետ Կարապետյանը, Մամբել Ղազարյանը, Արմեն Մխիթարյանը, Հրանտ Գրիգորյանը, Միասնիկ Մալխասյանը, Սասուն Խաչատրյանը և Խաչատուր Սուքասյանը։ Շարժմանն էին միացել նաև երկու պաշտպանության փոխնախարարներ՝ Մամվել Գրիգորյանն ու Գագիկ Մելքոնյանը։ Հրապարակ թերթը գրում է հունիսի 20-ի ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանը մեկուսացել է թիմից։ Հազվադեպ է մեծ հավաքներ կազմակերպում, հիմնականում շփվում է փոխվարչապետ Սուրեն Պապիկյանի հետ։ Զուգահեռ իշխանական թիմում ձևավորված թիմ խմբավորումներն են ամրանում և նրանց միջև առկա հակասությունները խորացել են այն աստիճան, որ իրար ուղակի ատում են։ Փաշինյանն էլ իր հերթին է մատաղացու թիրախներ ընտրում, նա հասկանում է, որ նախկինների զոհաբերության ծեսերով այլևս հնարավոր չէ վարկանիշ բարձրացնել։ Իշխանության մեր աղբյուրների փոխանցման Փաշինյանի թիրախում է նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, և առաջիկայում խնդիր է դրված փչացնել ու չզոհացնել նրան, հնարավոր է անգամ աղմկոտ բացահայտումների միջոցով։ Ի դեպ, Ավինյանը Երևանի քաղաքապետի ընտրությունների մասնակցելու ցանկություն ունի և չի բացառվում, որ իր առանձին խաղը սեփական կուսակցություն հիմնի և հայտ ներկայացնի, բայց այս պաշտոնը Փաշինյանը խոստացել է Խաչատուր Սուքեսյանին, և նա հակված չէ թույլ տալու, որ սեփական դիմագից ունեցող Ավինյանը նման բարձր պաշտոնի հավակնի, երկրորդ հայկմարության չի կարող հայտնվել։ Հիշեցնենք, Ռոբերտ Քոչարյանի կրտսեր որդին Լևոն Քոչարյանը հայտարարել էր, որ ինքն ու քույրը ուզում են իրենց բնակարանները բանկում գրավադրել, որ 2 միլիարդ դրամ գումար վճարեն։ Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը 24 TV-ի եթերում ասել է, որ սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի փոփոխությունը վնասում է գործի բացահայտման ու վերջինը կխանգարի գործի քննությանը։ Հարց է ցակում, արդյոք իշխանությունները իրազեկ էին բաց թողնելուց, թե ոչ, դրամաբանությունը հետևյալն է։ Բաց թողնելուց 1 օր առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ելույթի ժամանակ ասաց, որ բոլոր նրանք, ովքեր արտաքին քաղաքական ազդեցության տակ են գտնվում, իրենց օձիքից բռնելու ու դուրս են կնետելու, որ Քոչարյանը սպասարկել է արտաքին քաղաքական օգուտը։ Ապացուցման անհրաժեշտություն չունի, այնուհետև եթե Փաշինյանը կիմանար կամ իր համաձայնությունը լիներ, որ պիտի բաց թողնեին, ինքը նման ելույթով հանդես չէր գա։ Իմ կարծիքն է, որ նա չի իմացել, ասել է Սարգսյանը։ Նրա կարծիքով կա երկու տարբերակ, կամ դատական համակարգը անկախ է, կամ ինքնապաշտպանության համար գնում է սաբոտաժի։ 2 միլիոն դրամը խնդիր չէ Ռոբերտ Քոչարյանի համար, ֆինանսական առումով որևէ խնդիր չի առաջացնում։ Ռոբերտ Քոչարյանը հանգիստ կարող է հիմնավորել, որ իր համար այդ փողն օրինական է միայն համակարգում իր ստացած աշխատավարձերի հիման վրա, այնպես որ կարող են չլացել այդ գումարն իրենք ունեն, ասել է Սարգսյանը։ Բարոյ ձեզ, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիս, շնորհակալ եմ, որ միացել եք։ Այսօր շատ կարևոր կոչով եմ ուզում հանդես գալ, կոչով դիմում եմ մեր հայրենակիցներին, սփյուռքահայությանը, և կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում և Արցախում տեղի ունեցավ շատ քաոսային իրավիճակ։ Այն տարածները, որը որ 90-ական թվականներին մեր հերոսները Մոնտև Մելքոնյանը, Մովսես Գյորգիսյանը, Չաուշը, Թաթուլ Կրպեյանը և մնացած այլ բոլոր հերոսները, ովքեր որ իրենց կյանքի գնով, իրենց կյանքը հանուն հայրենիքի ազատության, հանուն այսօրվա մեր բոլորի համար իրենց կյանքը դրեցին զորասեղանի վրա, անզնվիրաբար
Այդքան բազմ առումներ թափեց ազատագրելով մեր հայկական բոլոր բնակավայրերը, ցավոք սրտի այսօր Արցախում տեղի ունեցավ կապիտուլացիա. Այդ չարաբաստիկ փաստաթուղթը, այդ ծրագիրը, որը որ ձեռնարկվել էր, որոշումը կայացվել էր դեռ տարիներ առաջ. Բազմիցս քանի անգամ Հայաստանի Հանրապետության նախկին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը բազմիցս քանի անգամ հարցազրույցների ժամանակ, եթերների ժամանակ ասում էր. Մարդիկ ասում են, որ հող չենք անձնելու, տարածք չենք անձնելու, մարդիկ կան, որ ասում էին, ով որ հանձնի ազգի դավաճանա, և Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, որ ազգի դավաճանը հենց իրենք են, ազգասպանները հենց իրենք են, եթե տղա եք, մի հանձնեք. Պաստորեն Լևոն Տեր-Պետրոսյանը այս արձում ճիշտ գտնվեց, որ ասեց, եթե տղա եք, մի հանձնեք, եթե այդքան դուխներդ կհերիքի։ Հիմա ես կոչով դիմում եմ մեր հայրենակիցներին, բոլոր հայորդիներին, կոչով դիմում եմ Սփյուռքը Հայությանը, կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, որը որ ներկայիս համարվում է Գերագույն հրամանատար։ Պարոն Փաշինյան, պարոն վարչապետ, մենք բոլորս 2015 թվականից համախմբեցինք ազգովի ձեր կողքին, մերժելով նախկին ռեժիմականներին։ Այսօր մենք կորցրեցինք Արցախը, Արցախի մեծ զգալի տարածքներ, գյուղեր, որոնք որ պատկանել են ի վերուստ մեզ, որոնք որ եղել են մեր պապական հողերը։ Այսօր Արցախում տեղի ունեցավ Գազանյան պայմանագրի համաձայն կապիտուլացիա։ Հասկանում եմ, բոլորս էլ հասկանում ենք, որ դուք այդ փաստաթուղթը, հրադադարի փաստաթուղթը ստորագրեցիք մի բանի համար, փրկելով 20-25 000 զինվորների կյանք։ Բայց պարոն Փաշինյան, ես նորից եմ ասում, մենք բոլորս ազգովի ձեր կողքին կանգնացեք, և մենք պահանջում ենք չեղարկել այդ փաստաթուղթը։ Ինչի համար չեղարկել? Որովհետև 90-ական թվականներին, երբ տեղի ունեցավ Սովետի պլուզումից հետո, տեղի ունեցավ Արցախյան պատերազմը, մենք այդ տարածքները ազատագրելու համար մեր ավակ ընկերները, եղբայրները, ովքեր որ այսօր իրենց մարմինները ննջում է Եռաբլուրում, շատերի մարմինները ննջում է իրենց գյուղերում, մարզերում, շատերը անհետ կորան, շատերը գերի ընկան ու անհետացան։